Ողջույն, մեր մեդիաեմը այսօր գտնվում է ՊրոԴերմ էսթետիկ բժշկության կենտրոնում, որտեղ մաշկաբան կոսմետոլոգ Անահիտ Մարտիրոսյանի հետ զրուցելու ենք CO2 լազերի մասին, կպարզենք ինչ է իրենից ներկայացնում և որ դեպքերում է կիրառելի։ Բարև ձեզ բժշկուհի։ Բարև ձեզ։ Նախ եկեք հասկանանք ինչ է CO2 լազերը։ CO2 լազերը ածխածնային երկօքսիդ աբլացիոն լազեր է, որի հետևանքով տեղի է ունենում մաշկի արտաքին շերտի աբլացիա, այսինքն տերմոլիզի է ենթարկվում մաշկի արտաքին շերտը և կատարվում է խորը մաշկափողություն կամ կարելի է ասել խորը մաշկի հղկում։ Ինչպես է այն աշխատում։ Աբլացիայի շնորհիվ մաշկի վերին շերտը այդ CO2 լազերի ճառագայթների ներքո ջրազրկվում է, որի հետևանքով չորանում է և արտաքին շերտը դուրս է գալիս։ Մենք արդյունքում ունենում ենք նեոկոլագենեզի, այսինքն նոր կոլագենի արտադրություն, որը մեր մաշկին տալիս է էլաստիկություն, մաշկի գույնն է փոխում, իսկ հիմնական պրոցեդուրայի նպատակը սպիների, պոստակնե սպիների, փոսիկների, ծակոտիների վերացումն է։ Դա էի ուզում խոսենք, որ խնդիրների դեպքում կարող են դիմել այս միջամտությանը։ Ֆրակցիոն CO2 լազերը մենք ինքը բազմապրոֆիլային լազեր է, այսինքն մենք կարող ենք և մաշկի հղկում կատարել, և ծակոտկեն մաշկի դեպքում կարող ենք օգտագործել, պոստակնե, խորը, սպիների, փոսիկների, գիպերպիգմենտացիայի, շատ լավ աշխատում է պիգմենտացիայի մաշկի բոլոր շերտերում տեղակայված պիգմենտացիայի վրա, այսինքն ունենում ենք բացացում գույնի, հա, և որ կատարում ենք հենց կոնկրետ գիպերպիգմենտացիայի համար պրոցեդուրաներ։ CO2 ֆրակցիոն լազերով մենք կատարում ենք գորտնուկների, նորագոյացությունների, 20 տելազաների հեռացում, հա, տարբեր տեսակի նաև պապիլոմաների նշեմ հեռացում ենք կատարում։ Նպաստում է մաշկի որակի բարձրացմանը, տեսանելի, հա, ամեն պրոցեդուրայից հետո ես իմ պացիենտներին ասում եմ, նաև նկարում եմ դոյ պոստի նկարներով, հա, առաջ և հետ նկարներով, մենք տեսնում ենք զգալի արդյունք ամեն պրոցեդուրայից հետո, տեսանելի արդյունք։ Բժշկուհի, մեր նախորդ հաղորդման ընթացքում մենք խոսեցինք ակնե պոստակներից, նշեցիք, որ այս դեպքում ցուցված է պոստակնե, սա կարելի է համարել բուժման հաջորդական կուրսը որպես։ Ոչ թե կարելի է համարել, այլ պարտադիր, այո, այդպես է, պարտադիր կատարում ենք պոստակնե պրոցեդուրաները, հա, իդեմս CO2 լազերի, քանի որ մենք ակնեն բուժելուց հետո կա որոշակի, հա, աստիճան ակնեի, դա բարդ ակնեն է, որը ցավոք սրտի մաշկի վրա թողնում է ոչ ցանկալի հետքեր, պիգմենտացիաներ, փոսիկներ, սպիեր, մենք CO2-ի միջոցով այդ պոստակնե սպիները հեռացնում ենք, հետքերը, պիգմենտացիաները վերջնական ստանալու համար, իդեալական փայլուն պացիենտների համար և ինձ համար ցանկալի մաշկ։ Բժշկուհի, խնդրեմ ներկայացեք, պրոցեդուրան ցավոտ է, անզգայացում կատարվում է, թե ոչ։ Այո, ցավոտ այդպես չեմ կարող ասել, ցավոտ է, բայց ցավը տանելի է, դրա համար կատարում ենք ապլիկացիոն, հա, տեղային կրեմներով անեսթետիկ անզգայացում, որպեսզի այդ ցավն էլ չունենա մեր պացիենտները, այո, կատարվում է և տանելի զգացողություն է։ Խնդրում եմ նշեք, ձեզ մոտ հիմնականում որ մարմնի որ հատվածի վրա կարող են աշխատել այս լազերով։ Շատ հետաքրքիր հարց էր, Օվլիա ջան, ինքը որ մարմնի որ հատվածում որ պացիենտը խնդիր ունի, այդ հատվածում կատարվում է, հա, պարտադիր չէ միայն դեմքի մաշկի վրա կատարել այդ պրոցեդուրաները, լինում է թևեր, ոտքեր, հա, որովայնի շրջանում ենք շատ կատարում այդ ստրիաները, երիանալուց նիհարեն, լուց սպիներ են առաջանում, բծեր են, չէ, առաջանում այդ ճաքերը, բծերը,
հետաքրքրությունից հետո է շատ լինում, հա, որով այնի հատվածում դրանք վերացնելու համար բազմու պրոֆիլ պրոցեդուրա է եւ շատ կիրառում ենք այդ դեպքերում։ Այսինքն մարմնի բոլոր հատվածներում ցանկացած հատվածում եթե առաջանում է սարքը նույն կերպ է աշխատում։ Այո, այնտեղ պարամետրերի արդեն խնդիրը բժիշկը որոշում է ըստ նայելով խնդրի ավաղեմություն, խորություն, բարդություն եւ պարամետրերը ճիշտ տեղադրվում է եւ կատարվում է պրոցեդուրան։ Առկայության դեպքում որ տարիքից կարելի է դիմել այս պրոցեդուրային, որպեսզի վերջնական բուժումը արդեն գրանցել։ Դե տեսեք, քանի որ ակնեն ինքը երիտասարդ տարիքի, հա, դեռահաս տարիքի հիվանդություն է համարվում հիմնականում, եւ այդ հասունացման տարիքում է սկսվում, դե հիմնական 17, 15, 16 միջև 20 տարեկանը, դե ունենում ենք ակնեն, որ բուժում ենք, ունենում ենք, չէ, փոսիկներ, հետքեր, ոստակներ, մենք կատարում ենք, այսինքն տարիքային սահմանափակում չունի պրոցեդուրան։ Ցուցում կա, ուրեմն պետք է կատարենք։ Ուղղակի ավելի շատ սեզոնային սահմանափակումներ ենք ցնում, ավելի շատ դրեմ այդ մասով էլ մի փոքր մանրամասնենք։ Այո, ցանկալի է ամառը չկատարել պրոցեդուրան, որովհետև վերականգնողական շրջանը մի քիչ կբարդանա։ Անկեղծ ասեմ, ես տարին 12 ամիսն էլ կատարում եմ, ուղղակի ճիշտ ցուցումներ եմ տալիս պացիենտներին, թե ամառը ոնց պահեն, մաշկը խուսափեն արևից, մի ասենք մեկ շաբաթ, 10 օր, իսկ այս սեզոնին ընդհանրապես նույնիսկ այդ ցուցումներն էլ չեմ տալիս, որովհետև չկա ագրեսիվ արևի ճառագայթներ, չենք ունենա պիգմենտացիաներ եւ ավելի հանգիստ եմ ես կատարում եմ պրոցեդուրան, հանգիստ եմ լինում եւ ես եւ պացիենտը, որ դուրս չի գա արևին եւ հետ պրոցեդուրային բարդություններ չի ունենա։ Սովորաբար քանի այց է հարկավոր, որպեսզի վերջնական արդյունքը արդեն նկատելի լինի։ Դե տեսեք, եթե այդքան էլ խորը չեն սպիները, փոսիկները, մեկ պրոցեդուրան լիովին բավական է։ Բայց եթե օրինակ մենք տարբերակներ ունենք, հետո մինչև հետո նկարներ դուք կունենաք եւ կտեսնեք, որ այնպիսի վնասումներ ունենք մաշկի, որ հա, խորը դերման նույնիսկ խորը մաշկի երկրորդ շերտը նույնիսկ վնասել է ակնեն, եւ այդ ժամանակ հաստատ մեկ պրոցեդուրան բավական չի լինի, այդ դեպքում արդեն կկատարենք 2, 3, 4, այսինքն այնքան պրոցեդուրաները կավելացնենք, մինչեւ մենք ունենանք մեր իդեալական մաշկը, ցանկալի մաշկը։ Իսկ արդյունքը սկզբնական թեկուզ արդյունքը որքան այցից կարող է նկատելի լինի։ Առաջին այցից օրինակ որոշակի արդյունք կարող է տեսնել։ Բավականին, ես ունեմ պացիենտներ, որ մեկ պրոցեդուրային, այո, մեկ այցով մենք իդեալական մաշկ ենք արդեն ունեցել ու ընդհանրապես շարունակել նամի մաստեր։ Եվ մի բան էլ նշեմ, որ ոչ միայն C2-ով ենք մենք հղկում, հա, եւ այդ փոզիկների դեմ պայքարում, մենք ունենք նաեւ ֆրակցիոն լազեր տարբեր, հա, մոտեցում եւ մենք մեզոթերապիա ենք կատարում, միկրոնիդլինգ, հա, ուրիշ ապարատուրային նաեւ պրոցեդուրաներ ենք ներառում, ոստակն է ընդհանուր բուժման մեջ,
Այսինքն մենք աշխատում ենք այնքան, մինչև մեր ցանկալի արդյունքի մենք հասնենք։ Բժշկուհի կխնդրեմ նաև անդրադառնանք վերականգնողական ընթացքը, դա ինչպես է իրականացվում։ Այո, վերականգնողական շրջան ունի պրոցեդուրան, ամենասուր շրջանը, հա, ամենա ծանր, կարելի ասել, ծանր շրջան, ծանր այն առումով եմ ասում, որ պացիենտը չի կարող տանից դուրս գա, դա մեկ շաբաթն է։ Այսինքն, քանի որ աբլացիոն այրում ենք կատարում և խորը շերտերի վրա ենք աշխատում, բնականաբար մենք ունենում ենք վերքեր, այսինքն այն սետկայի նման պրոցեդուրան դուք նկարեցիք, տեսակ, որ այրում է կատարում աշկի արտաքին շերտի, դրանք վերքեր են լինում այդպես կետ-կետ, և չորրորդ օրը այդ վերքերը թափվում են և ունենում է մաշկը կարմիր մարլյայի, հա, մարլյայի էֆեկտ է ստանում, որը որ անցնում է կամած կամած, այսինքն մեկ շաբաթ մաշկից է, հա, մաշկի գույնից է նաև օրգանիզմից, մաշկից, պատրաստված էր միջև C2-ը մաշկը, պատրաստված չէր, դրանք շատ կարևոր են, հա, մենք հիմնականում ես իմ պացիենտներին, որ զբաղվում եմ, բուժում եմ, մաշկը պատրաստում եմ, նոր եմ կատարում C2 լազեր, որպեսզի և խոնավեցումը մաշկի պահպանենք և վերականգնողական շրջանը կրճատենք և արդյունքը կրկնապատկենք։ Իսկ ես, եթե ունենում ենք դրսից պացիենտներ, որոնք որ շտապում են, ուզում են կատարել C2-ը, և հա գնալ, իրանց մոտ մի քիչ ավելի երկար է վերականգնողական շրջանը, կարող է ձգվել 1 ամիս, իսկ իմ պացիենտներին, որոնք ես զբաղվում եմ և պատրաստվում եմ մաշկը նախապես C2-ին, իրենց մոտ միջև 10 օր արդեն բավականին լավ հետո արդյունք ենք ունենում, վերականգնողական շրջանը 10 օր է լինում։ Պրոցեդուրայից հետո որոշակի խնամք, պրոցեդուրան իրենից պահանջում է, թե ոչ, տնային խնամք օրինակ։ Ուղղակի մաշկը խոնավեցնել։ Իսկ նախապես պետք է որոշակի բուժզննում անցնել նախքան դիմել այս պրոցեդուրային։ Հակացուցումների մասին խոսենք, բուժզննում, այո, իհարկե անցնում է, եթե միջևետ խնդիր է լինում, այո, մենք անպայման զբաղվում ենք դրանով, եթե հակացուցումներն ենք նայում, հակացուցումներից է հղիությունը, լակտացիոն շրջանը, տեղային բորբոքային պրոցեսը, հա, ինֆեկցիայի բորբոքման առկայությունը, հա, այն ժամանակ, որ պատրաստում ենք կատարել պրոցեդուրան, հիմնականում այդքան հակացուցումների շարքից։ Պրոցեդուրայի հաջորդ այցը երբ պետք է իրականացնել, հաճախակի պետք է իրականացնել պրոցեդուրա, թե ոչ։ Եթե կարիքը կա պրոցեդուրան կրկնելու, ապա կարող ենք 1 ամիս հետո կրկնել։ Հաճախ հարկավոր չէ իրականացնել։ Ոչ, 1 ամսից շուտ կարիք չկա, որովհետև պրոցեդուրան կատարելուց հետո ինքը դեռ աշխատում է մինչև 1 ամիս։ Այսինքն մենք լիարժեք ես այցի եմ կանչում կատարելուց հետո 10 օր հետո, որպեսզի գնահատեմ արդյունքը, բայց հստակ արդյունքը ես կարող եմ գնահատել 1 ամիս հետո, որովհետև միջև 1 ամիս պրոցեդուրան մաշկի տակ աշխատում են, նոր բջիջներ են միտոզվում, նոր կոլագեն է սինթեզվում, փոսիկներն ավելի են բարձրանում, ավելի են փակվում։ Նաև խոսեցիք հակացուցումներից, հակացուցումները, եթե որոշակի հակացուցումներ բուժելի են, տանելի են, դրանից հետո կարող են իրականացնել պրոցեդուրան։ Շնորհակալ եմ Բժշկուհի հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ ձեզ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ այսօր գտնվում ենք ProDerm Aesthetic բժշկության կենտրոնում, որտեղ մաշկաբան կոսմետոլոգ Անահիտ Մարտիրոսյանի հետ զրուցում ենք CO2 լազերի մասին։ Այսօրվա համար այսքանը։